Նշանն է, որոնք վկայում են թաքնված հիվանդությունների մասին։ Անուշադրության մի մատնեք։ Խլամիդիոզը բավական տարածված հիվանդություն է, որը փոխանցվում է սեռական ճանապարհով։ Հիվանդությունը հիմնականում առանց ախտանշանների ընթանում, սակայն բուժում չստանալու դեպքում կարող են լուրջ բարդություններ զարգանալ, այդ թվում անպտղություն։ Ներկայացնենք մի քանի ախտանշան, որոնք կարող են վկայել խլամիդիոզով վարակվածության մասին։ Կանանց շրջանում խլամիդիոզով վարակվածության ամենատարածված նշաններից են ցավը մի զարգացման ընթացքում, մեջտոցային արտադրությունը ցավը որովայնի մեջքի հատվածում, սեռական հարաբերությունը ցավոտ է դառնում, կարող է նկատվել արյունահոսություն, որը կապված չէ դաշտանային ցիկլի հետ։ Տղամարդկանց շրջանում վարակի առկայությունը օգտվում է միզելու ընթացքում ցավի, այրոցի, քորի զգացմամբ, սեռական ուկայց արտադրությամբ ցավով։ Խլամիդիոզի ախտորոշումը կատարվում է բժշկի կողմից համապատասխան հետազոտությունների արդյունքում։ Սա լուրջ հիվանդություն է, որը կարող է բացասաբար անդրադառնալ թե կնոջ, թե տղամարդու սեռական և վերարտադրողական առողջության վրա։ Կանանց շրջանում այն փոքր կոնքի օրգանների բորբոքման պատճառ է դառնում, կարող է ախտահարել արգանդափողերը, առաջ բերելով դրանց ամբողջական կամ մասնակի անանցանելիություն, կարող է զարգանալ այլ բարդություններ ևս, այդ թվում չզարգացող հղիություն, անպտղություն։ Տղամարդկանց դեպքում կարող է զարգանալ շագանակագեղձի, սևնաբշտի բորբոքում, վեզիկուլիտ։